Ինես արջևնու գարեմոստան դակավշիրը բիտ սամարդրիան մա արջևնև մա շուալը դուրի անգարի շիգամու ակվեղնա, ոլարիզեբա նեգատի որիս արջևնու կամպանիադեմ խարեպ շորիս ագրեսիուլի ռիտորիկա, աղնիշնուլի սախել դեպա Ինես գայզար դամ խարեպ շորիս ագրեսիուլի ռիտորիկա, դա ասև է չու ենք ավամախույլ էտ որատղեպ այմ ազերոմ, իրվելի դաստորիս դասրուլ է բիս թանավ է, կակետ դա գանցխադեպեպի մոսալոտն են դստապելիզացիազ կատավիսկլովիս սամի պակտի դապիքսիր դա, պիզիկ որի դա պերիս պիրեպիս խութի պակտի, ամուջել սավարավոդը մոսկի, ամուջելի սավարավոդը մոսկի դույս ծամետի պակտի աչ ու են սանգարիշի շեսուլի, ադմինիստրածիուլի Ինաս արջոնու դարգոյպս է սավոպրով են ախալգազրդա իյուրիստա ասոցիացիաշից, Սիձուլվիլիս էնա, ադմինիստրածի ուլի ռեսուրսի դա Մոսկիտույս մծտելովա, ծխադասխոր հեգիոնիս մագալից է, Սալ գորգիծ է աղնիշնուլ դարգոյպս ասախելևս. Ես աջոնով արեմոս տակուրի է բիտան շել է բաղունիշնոտրոմ, ուպեր ուրես խորվիսա իկվե թեպա ուկե օրիմ խարիս մի էր էրդմենտի սույմարդ Սիզուրլի սենա, հաս ատպանունդա արարի ստորետ իմ դեմոկրատիվուլի պունդամետիսա, դեմոկրատիվուլի ծապուծովիս ումեզ է չուր միստրապեղոգսրոմ, Սիզուրլի թենիտ հիլապարոգոր նգործիատմա ասև մե որեմ խարեմ։ Ասև ես ոգատա չենիշ եմա կարգովլի դարգոյեպի, նաք սավուբար եգիվ է ադմինացուր ռեսուրսիս կամող են եմաս անդակավ շիրեպիտ, եգիվ է սավուբարի ասև է Մոսկուտ անդակավ շիրեպիտ, կարգով ռեգիոն էպշի, այ ախալքալակիս բիրով էպշի, եգիվ է ախալցիղեշի դա ասի շենտակակ Մոսկուտեպիս պակտեպիտ, իտկպես ուգ է գամովլենի լիա, սավուբարի ամաս անդակավ շիրեպիտ. Հովերջ են տխով աշի ասեպ է գարգովոլի ռեսուրսիս գամող են է պասի, գիվորոգործ ավուշի ադմեցուր ռեսուրսի, ասեպ է մինդերարովս գարգովոլի շեկրեպ է բիայի մակարդատ տխիբուլից մոնից պաշտ ու ընտխիբուլշի, գիվ է սկոլիս պետագոգև թան։ Համդենած դեմոկրատի ուլի դեմ շվիդիա գարեմոց ինասը արջևնոց խիսան բեպ մակ ուչիս կամոգ իտխա չատարա։ Մոգալաք է բիշեպասը բեպի առա երտկարովանի ամ։ Ինասը արջևնու պրոցեսը Մագիսի մետիկ ուղաքրով դեմոկրատի ուղաք, դու չատար դեմա, խոլապերից ասրիք սիկտում խոլապերդում։ Սարջեն ու գարեմոց ալիան ծուտի արի, հերտմանեց լանձղավ, սագին էվ, սխալխի դա իրիսի գուլուստուս, Հոշել է ասխայիխոս ուղաց ադատ ես աշվել։ Սարջոնը գարեմոս, ոգոր միմ գինարվ, Սարջոնը պրոցեսը։ Սաշին լատ, բայց աղծուտ, դալիանցուտ, ին է բոսու պասրացուտ է իսիքն է բար։ Դադեպիտատ շենդարեմիտ ու ապասը, Ես մաս գուլուս խոպրով մաշվին մարդլայի բեջ դեպոտա, աղաց իսենի ռուակետև են, ակույ է սավ իրադով ես տեմ ես տեղլա, նորմավլատա մարդլա գոյլապերի։ Անում շույդ գարեմոր։ Սարջևնը գարեմոր, ոնհորի արում գույթան։ Կարգի ձ